Մենք շարունակ պատահաջում մեր աշխատավարձի պարքի մարումը։ Պարզապես, որովհետև իրենք են ձգում մեր աշխատավարձի պարքի մարումը, ուրեմն պարտավոր է որոշակի քայլեր անել, մարդիկ կոմունալ, հա, կենցաղային խնդիրներ ունեն լուծելու, տարական վարձերը չեն կարող անցնել, ուսանողների խնդիր ունեն լուծելու, բժշկի չեն կարողանում գնալ, այսինքն եթե աշխատավարձը չեք տալի, ձգում եք, ուրեմն կասեցրեք այդ ամեն ինչ այս մարդկանց համար, սառեցրեք, թույլ տվեք, որ նայրիցին, որը ներկայացնում է իր աշխատավարձի վերջնահաշվարկը, որը վճարված չի, հա, պարզապես իրեն թուղթ են տվել դրա համար, իր անձնագրով դա ներկայացնում է, բարի եղեք այդ մարդու երեխայի ուսանող երեխայի վարձը չվերցնել, մինչև մարդը իր աշխատավարձը կստանա, կբերի այդ վարձն էլ կտա, հաջորդ տարվանն էլ կտա եւ այլն, այստեղ չկա մարդ, որ ամենաքիչ պարտքը մարդկանց 700,000 դրամ, ամենաքիչ պարտքը որ այդ քչերը 700,000 դրամ, դա ամենա մինիմալն եմ ասում, այսինքն մարդը 1 միլիոն, 2 միլիոն փող ունեն ստանալու, եւ վարձ կարող են տալ, եւ ուսանողի վարձ կտա, եւ իրենց տարական խնդիրները կարող են լուծել, տվեք մարդկանց փողերը, չեք տալիս, ուրեմն կասեցրեք, մինչև մարդիկ կարողանան իրենց կենցաղային տարական խնդիրները լուծել, ուտելու հացի խնդիրը լուծեն միայն։ Իսկ ժամանակացույցը մինչև երբ է կարող։ Մենք 6 ամսվա կտրվածքով ենք ասում, դա նշանակում է 6 ամսվա ընթացքում ամեն ամիս մեզ գոնե 3 աշխատավարձ պետք է վճարել։ Մինիմալը, որովհետև 18-ից 24 ամսվա աշխատավարձի պարտքը կա։ Այո։ Ռեկավարները գործարանի լինի թե որը լինի, փող չտալով տղամարդուն զրկում են տղամարդ լինելուց, տունը դարմ մարդը սվերես, Թումայանի ասացին մա ինչ ես բերել, ինչ ես ուզում, մեկ ինչ անել, կինը սիրում է, որ տղամարդը որ տղամարդը ծանրաշատում, ինչի որ տղամարդը ծանրաշատում,